Zorundeghel en mez ajaktsum es portsarkumner anelu miak hnaravorutyunner es yegrort sharjana anel Դուք չեք կարծում, որ Շիրակը իր այն կազմով, այն մարտչով, որը կար մրցաշրջանի սկզբին, անգամ եզրափակիչում պարտվելուց հետո, ունակեր պայքարելու քարակում հայտնվելու համար, ինչը կբերեր հաջորդ տարի Եվրոպայի Եվրոգավաթներին մասնակցելու։ Իհարկե հնարավորություն կարող է լիներ քարակում պայքարելու համար, բայց մենք նախընտրեցինք ավելի շատ այս ճանապարհը, որովհետև Գյումրիում վերջին տարիների ընթացքում ֆուտբոլում մի քիչ դժվարություններ են եղել, որի արդյունքում ի տարբերություն մյուս թիմերի, մեր մոտ Շիրակ 2-ում 20-21 տարեկան տղաներ են խաղում, որը նույնպես անթույլատրելի է։ Մենք կամ այդ տղաներին պետք է շանս տանք խաղալու, կամ իրանք ֆուտբոլը պետքա թողեին, որոշեցինք երիտասարդներին ամեն դեպքում շանս տալ խաղալու։ Հետո առաջնության վերջում արդեն պարզ կլինի մեր մոտ, որ կողմերն են թերի, կուժեղացնենք, ինչ թվում է նորմալ։ Կարծում եք, այս մրցաշրջանը Շիրակի համար մեծ հաշվով ավարտված է, զուտ պայքարելու իմաստով։ Իհարկե ամեն խաղի պարգերն ենք, մենք 6 խաղ պարտվել ենք, հա, բացառությամբ 1-2-ը բոլոր խաղերում ենք ունեցել ենք հնարություն նաև հաղթելու, ինչպես վերջի խաղում, ասենք 87 րոպեին գոլ բաստողեցինք, կարանք նույն աջակցությամբ խփեինք, այնպես որ դեզ բան իհարկե չկա, պայքարում ենք, փորձում ենք ապագայի չէ, մյուս տարվա համար մարտունակ թիմ ստեղծել, կարծում եմ ստացվում։ Եզրափակիչից հետո Շիրակից հեռացան մի շարք լեգիոներներ, նաև գլխավոր մարզիչը, սա միայն կապում է գերիտասարդացնելու հանգամանքի հետ։ Հիմնականում, հա, գլխավոր մարզիչից առից օգտվելով ուզում եմ նշել, որ շատ շնորհակալ ենք առած մեծ աշխատանքի համար, բայց երկրորդ շրջանը այդ 3 պարտությունից հետո որոշեցինք ամեն դեպքում թիմը մի քիչ երիտասարդացնել, փորձարկումներ անել, որովհետև մյուս տարի ժամանակ էլ չունենք, մենք մյուս տարի պետք է լավ խաղանք։ Հիմա, պարոն Սահակյան, տեսեք, Հայաստանի գավաթի խաղարկությունը մեկնարկում է և շատ շուտ ավարտվում է, ընդամենը 1 ամիս, եթե չեմ սխալվում, տևողություն ունի 2 ամիս, այո, և այդ 2 ամսվա համար էր արդյոք այդ թիմի կազմի ուժեղացումը, եթե գավաթի խաղարկությունում հաջողություն չլիներ, այսինքն հաղթանակ չլիներ, նախապես որոշված էր, որ այդ քաղաքականությունը փոխվելու է, թե ընթացքում այդպիսի որոշում կայացվեց։ Ընթացքում, որովհետև տեսեք, եթե այդ կազմը պահպանեք, ես հիմա անուններ ունեմ այն ֆուտբոլիստների, ովքեր մրցաշրջանը սկսել են Շիրակում, բայց հիմա արդեն թիմում չեն, Արտակ Օսեյան, Հովհանես Գրիգորյան, Տիագո Լոպես, Գելա Ջամունաշվիլի, Կարեն Խաչատրյան, Կարեն Ստեփանյան, այս ֆուտբոլիստներից միայն Արտակ Օսեյանն է ավարտել կարիերան առողջական խնդիրների պատճառով, մնացածը տեղափոխվել են այլ ակումբներ։ Հիմա եթե այդ ֆուտբոլիստները մնային, արդյոք իրատեսական չեք համարում, որ կարող եք պայքարել օրինակ բրոնզե մեդալի համար եւ հաջորդ տարի խաղալ Եվրոպայում։ Եվ հիմնականում այդ ֆուտբոլիստները, որ գնացին, մենք 6-րդ տեղում ենք, այսօր 7-րդում ենք, չեմ կարծում այնտեղ աշխարհ փուլակ են իրենց գնալուց հետո, բայց այդ բոլոր տղերին է շատ սիրում ենք, հարգում ենք, Արտակ Օսեյանը մեր բոլոր խաղերին գալիս է եւ պետք է տենակ երկու բակները ոնց են վանկարկում նրա անունը, երբ որ տենում են, մյուս տղերից է գալիս, այնպես որ հարաբերությունները իհարկե նորմալ է ու ոչ մի կոնֆլիկտային բան չկա։ Հերթով կարամ ասեմ, Տիագո Լոպեսը առողջական խնդիրներ ուներ մեջքի հետ կապված, դրա համար գնաց Արտակ Օսեյանը, հիմա գիտեք, այնպես բարձ բան ստեղծվեց, հիմա արդեն մարշական կուրսերի է գնում, Հովհանես Գրիգորյանը ընտանեկան խնդիրներ կար, երեխա պիտի ծնվի, եւ այդ խնդիրներով Գյումրիում իրան մի քիչ ավելի դժվար էր ընտանիքից հեռու լինելը։ Վերացի դարպասապա, քանի որ միշտ երկրորդն էր, մենք որոշեցինք ավելի լավ մեր տեղացի դարպասապա լինի, որովհետեւ խաղային պրակտիկա մեկա չուներ, եւ Կարեն Ստեփանյանի եւ Կարեն Խաչատրյանի հետ բանով փոխադարձ համաձայնությամբ դաթարեցրինք։ Այս ամենը, եթե այսպես հաթ-հաթ նայում ենք, տրամաբանություն իհարկե կա, բայց արդյոք սա երկրպագուների մոտ Շիրակի հիասթափություն չի առաջացնում, որովհետև թիմը ստեղծվում է այնպես, ուժեղացվում է, կամ ձեզ մոտ, պարոն Սահակյան, խոսակցություններ կան, եւ հանկարծ շատ կտրուկ այսպիսի որոշում եք կայացնում, խոսակցություններ կան նաեւ այդ հիասթափությունը, որ ակումբի ղեկավարության մոտ կա, ես էլ եմ նշել, որ դες խոսակցություններ կա, բոլորին ուզում եմ հավաստիացնել, որ բացարձակ նման բան չկա, մենք ընդհակառակը գնալով ավելի խորացնում ենք աշխատանքը, ավելի ոնց ասեմ, ավելի մասշտաբային ենք մոտենում խնդիրների լուծմանը։ Դες մի բան կարող ասեմ, պրոստը Գյումրիում սեփական տրադիցիաներ կա, որոնց խախտել շատ դժվար է եւ շատ դեպքերում նույնիսկ անտրամաբանական։ Խնդիրը հետեւյալն է, Երևանից եկած ֆուտբոլիստը, որը խաղում է Գյումրիում, պետք է խիստ ավելի լավ խաղա, պետք է ընդգծված լավ խաղա, որպեսզի Գյումրիում ունենա մասշտական կազմում, հա, սիրվի, ընդունվի,
եւ տենց։ Այսինքն այդ խնդիրը հստակ պատկերացնում ենք, որ տենց է, եւ հետագայում հաշվի ենք առնում։ Իսկ հաջորդ տարվա համար արդեն անհրաժեշտ կանոնությամբ ուժեղ ֆուտբոլիստներ Գյումրիից կան, որ նրանց շուրջ թիմ կառուցվի։ Դե հիմա այդ դրանով ենք զբաղվում, ուզում ենք հասկանանք կա թե չկա։ Հնարավոր է, որ նոր մրցաշրջանից առաջ նորից նոր թիմ հավաքվի, ֆուտբոլիստներ հավիրվեն։ Չէ։ Այս քաղաքականությունը, որ ընտրել եք, մշտական է լինելու Շիրակի համար երիտասարդներով, տեղացի ուժերով։ Դե երիտասարդներ ես այդպես ծայրահեղական չեմ դնում այդ հարցերը, երիտասարդներ, ասենք հիմա մերթում խաղում են արդեն 20-21 տարեկան տղաներ, որոնք Շիրակ 2-ում էին ինչպես խաղում, որ նույնպես նորմալ չի, էլ այսինքն գլխավոր խնդիրը լավ sense կան ձևակերպում Շիրակ 2-ը երիտասարդացնելն է։ Շիրակ 2-ը երիտասարդացնելու արդյունքում Շիրակում է մի քիչ երիտասարդանա թիմը։ Ես հուսով եմ, որ երկարաժամկետ ես ստրատեգիով նայեմ, Գյումրիում 11 ֆուտբոլիստից գոնե 8-ը պետք է լինեն տեղացիներ։ Հուսով եմ, որ կարանք դրան հասնենք, որ ունենանք 2-3 լեգիոները մի քիչ Շիրակի համար տենց Չեք կարծում, որ Հայաստանում նման PR ակցիաները առայժմ օգուտ չեն տալիս ֆուտբոլին զուտ մարզական առումով։ Դե որ կարծեի օգուտ չեն տալի, չեն կան, այն կարծում օգուտ են տալի։ Այսինքն մասշտաբային չեն, այսպես հարցը ավելի կոնկրետ ձևակերպենք, եթե անում են 8 ակումբներից 1 կամ 2-ը, արդյոք դա բավական է ընդհանուր հաջողության համար ակումբային ֆուտբոլի։ Դե անխտիր բոլորը պետք է դրանում։ Դե հիմա եթե ինչ որ թիմ մեր թիմի վրա չասեմ, ինչ որ թիմ նպատակ ունի ինչ որ ֆուտբոլիստ արտասահման ուղարկի, ասենք, չպետք է լինի կայք, որտեղ այդ ֆուտբոլիստի կադրերը լինեն կամ գոնե ինչ-որ ինֆորմացիա լինի, եթե ունես երկրպագուներ, որոնք ինֆորմացիա են պահանջում քեզնից, ասենք, պետք է լինի կայք, որը օրեկան գոնե մի նորություն տա, ինչ կա ներսում, թե մի ոնց է մտնոլորտի, ինչ ա նորություններ, բան կարծում պահանջված բաներ են այդտենց։ Ես չեմ կարծում, որ մենք ինչ-որ մի բան արել ենք ձևական եւ ինչ-որ պրոցես ենք կարող գնացնել։ Այս մասին որ շատ դրական երևույթ է, ուղղակի քիչ է մեր ֆուտբոլ։ Դե բավարար չի, ասենց ասեմ, հա, ուրիշ բաներ էլ է պետք։ Շատ լավ, Դավիթ Հակոբյանը վերջերս փորձաշրջան է անցել Արտ երկրում, դուք ձեր ակումբի պաշտոնական կայքին տված հարցազրույցում ասել եք ամենայն հավանականությամբ տարեվերջին Հակոբյանը խաղա ավելի լուրջ եվրոպական ակումբում։ Կարող եք փակագծերը բացել։ Չի, ասեք խաղա, խոսքը ֆրանսիական ակումբների մասին է, փորձաշրջան կանցնի,